Բարի կեսօր, սիրելի ժողովուրդ, այս մի ժամվա մեջ տասնյակից ավել զանգեր ստացա, ես լավ եմ, ինքնասպան չեմ եղել, ամեն ինչ նորմալ է, չգիտեմ ինչ-որ հիմար նյութ է տարածվում, Past Info 24.am, տոլ ինչ-որ սես լրատվականներից, իմ հայրենիք տոլի Հայաստան, մի խոսքով, Արաքսիա Մելիքյանը ինքնասպան է եղել և հայտնի է պատճառը, լավ, լուրջ, ես ինքնասպան եմ եղել, ասենք նոր, մի խոսքով, ձեզ դիմում է Արաքսիան Անդր Շիրիմյան աշխարից, խելքներդ գլուխներդ հավաքեք, այդ հիմար նյութերը ջնջեք, այդ հիմար վենագրերը դրանցով լայքեր ուղակի շատ էժան քայլա, մի խոսքով հանգիստ թողեք աշխատենք, այլապես ձեր ապատեղեկատվությունից և էժանագին քայլերից, այո, մենք գուցե հասնենք ինքնասպանության դուռը, թողեք աշխատենք, ապրենք, լավ, հեչ-որ չէ, չգիտեմ, վերանայեք ձեր գործունեությունը, այլապես կհասնենք օրենքով խոսելուն, չնայած եթե օրենքները գործում են այստեղ։